քեզ հասկանալու համար պետք չէին կարդալ բոլոր գրքերը եւ բնավ պետք չէր բարարաններից ընտրել հոմոնիշներ ու վերցանել։ Ընդհանրապես բարերը պետք են նրանց, ովքեր խոսքերով են իրար հասկանում, իսկ մենք մեզ բավական է մի լուր հայացք, որտեղ ավելին է, քան ուղղակի բարերը։ Իսկ այսօր էլ ես լուր, բայց մի տեսակ խորթ ես անգամ ինքդ քեզ։ Հայացքդ այնպես ես թաքցնում, ասես ամենուրեք հայելիներ են, իսկ դրանցից շատ ես խուսափում։ Դե այլու առաջ խաղալ չես կարող, տեղ տվում եմ։ Ինչ տարօրինակ է, չէ՞։ Մարդիկ միայն ջրում են խեղդվում, իսկ մենք ցամաքի վրա ենք խեղդվում, ու դա ավելի վատ է, որովհետև երբ ջրում ես, գոնե գիտես փրկությունն ափին է, իսկ ցամաքի վրա խեղդվելն գրեթե անհույս է։ Չէ, սա պատերազմ է արյուն անձայն և առանց զենքի, մի ուրիշ պատերազմ։ Այստեղ մարդ չի մահանում, այլ հոգիներն են մեռնում, իսկ մարմիններն ուրվականի պես թափառում են վերծանվելու հավատամքով։ Սովորաբար պատերազմներում մի կողմը պարտվում է, իսկ մյուս կողմը հաղթում։ Մեր պատերազմում հաղթողներ չկան, մեզ ծափարողներ չկան, քանզի երկուսս էլ պարտվող ենք, բայց ոչ թե նրա համար, որ հավասար ենք ու անպարտելի, այլ մեկիս հաղթելու դեպքում մյուսս կտարապեր ավելին։